սիրելի այդտեղ ջուրն էր, բարի արև։ Այսօր ուզեմ ներկայացնել դեկտեմբեր ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար, բոլոր նրանց, ում արևն է գտնվում այդտեղ ջուրի նշանում, և հատկապես բոլոր նրանց, ում ասցենդենտի նշանն է այդտեղ ջուրը։ Տեսնենք ինչ փոփոխություններ են սպասում դեկտեմբեր ամսին։ Հեռավոր մոլորակներից Նեպտունը կդառնա ուղղընթաց, Յուպիտերը կդառնա ուղղընթաց, Մերկուրին կփոխի իր նշան, այսինքն կմտնի ձեր նշան սիրելի այդեղ ջուրներ, և հենց այդտեղ ինքը կդառնա հետընթաց։ Վեներան նշանը կփոխի արևը, և իհարկե նորալուսին և լիալուսին կունենանք։ Այսպես, և հիմա ավելի մանրամասը, դեկտեմբերի 1-ին Մերկուրին կմտնի ձեր նշան, և գիտեք, հատկապես ասցենդենտով այդեղ ջուրների համար եմ ուզում նշել, որ ուրեմն նախաձեռնությունը ձեր կողմից պետք է լինի, Մերկուրին գալիս է, որպեսզի դուք կազմակերպեք հանդիպումներ, ունենաք այդպես ինչ-որ հարցեր քննարկեք, որը ձեզ անհանգստացնում է կապված երկրորդ անձնավորության հետ, դա կարող է լինի ընտանիքի անդամ, դա կարող է լինել գործնական, և ընդհանրապես երկրորդ անձնավորության հետ կապված հնարավոր է, որ ինչ-որ հարցեր պիտի քննարկեք, և ցանկացած հարց նախաձեռնությունը ձեր կողմից է, դուք դա պիտի անեք։ Այսպես, անցնենք առաջ, երկրորդ կարևոր իրադարձությունը, այստեղ 4-ին դեկտեմբերի Վեներան ներողություն, Վեներան կփոխի իր նշանը մտնելով կարիճի նշան։ Վեներան կարիճի նշանում ինքը համարվում է վտարված, և այստեղ այսպիսի իրադարձություն կամ իրավիճակ կարող է լինել, որ դուք ինչ-որ ծրագրի շրջանակներում, այստեղ գաղափարակիցներն են, ինչ-որ ծրագրի շրջանակներում դա կապված է նաև արտերկրի հետ, մենք այստեղ ունենք ասպեկտացիա, կապված է արտերկրի հետ, և գիտեք ինչ, դուք ուրախ եք, որ գնում եք, բայց ինչ-որ մի ուրիշ բան կա, որ ձեզ տխրեցնում է, այսպես ասեմ, այսինքն լիարժեք չի, այն ինչ-որ կլինի, ինչ-որ ծրագիր կիրականացնեք, ձեզ մոտ կարծես թե ինքը լիարժեք չի լինում, ինչ-որ բան լինում է 50%-ով կատարվում, բայց ինքը լիարժեք չի լինում, այսինքն դու գնում եք, բայց ինչ-որ մի բան կա, որ ձեզ պահում է, ինչ-որ մի բան կա, որ ձեզ տխրեցնում է, կամ ինչևէ, լիարժեք չի լինում, այսպես կարող եմ մեկնաբանել։ 6-ին Նեպտունը կդառնա ուղղընթաց, Նեպտունը գտնում է ձկան նշանում, իր նշանում է, և դառնալով ուղղընթաց, այստեղ ձեր բարեկամներն են, հարազատներն են, և ինչ-որ այդպես ինֆորմացիայի հետ կապված նաև դուք ձեզ պարզ կլինի բոլոր դեպքերում, ինչ-որ հարցեր կա, որ կփորձեք պարզաբանել, և ձեզ համար շատ ավելի պարզ կլինի, դա նաև կարող է կապվածնել արտերկրի հետ, ինչպես է կանելու երբ, որքան, ինչ և այլն, ինչ-որ հարցեր կա, որ դուք պիտի կարգավորեք։ Այնուհետև 13-ին տեղի կունենա նորալուսինը, Երևանի Հայաստանի ժամանակով գիշերը 3:31:54, արևի և լուսինը կմիանան 21 աստիճանում աղեղնավորի նշանում։ Մեծ հաշվով տրանզիտներում ինքը ունի լավ ասպեկտացիա, իսկ թե ձեր կարտայում ինչ ասպեկտացիա կունենա, դուք դա ինքներդ կարող եք ինքներդ կիմանաք, և այստեղ պարզապես նոր, ձեզ մոտ նոր սկիզբ կդրվի, կփոխվի ձեր կյանքում ինչ-որ մի բան, բոլոր դեպքերում այս գալիս է նորալուսինը, որպեսզի ինչ-որ փոփոխություն կարող է, ձեր պլանները կարող են փոխվել, և մեկ այլ սկիզբ կարող է դրվել ձեր կյանքում կապված արտերկրի հետ, շատերի մոտ գոնե կապված արտերկրի հետ։ Այնուհետև 13-ին, հենց նույն օրը 13-ին տեղի ունեն նորալուսինը, և Մերկուրին նույն օրը դառնում է հետընթաց, որը գտնում է ձեր նշանում։ Սա շատ կարևոր է, սիրելի այդտեղ ջուրներ, որովհետև այն թեմաները, որ եղել են, դուք խոսել եք, ասենք, հունվարին, փետրվարին կամ դեկտեմբերին 22-ի խոսակցություններ, եթե գնացել են ինչ-որ ժամանակ, դա չի ստացվել կամ հետաձգվել է, և այլն, և այլն, հիմա ինքը նորից դուք կվերանայեք այդ հարցը, դուք ինքներդ կվերանայեք, և ես կարծում եմ, եթե լավ ասպեկտացիաներ ունեք,
այդ օրը տրանզիտներում ինքը շատ լավ ասպեկտացիա ունի հենց կապված արտերկրի հետ, այնպես որ ես կարծում եմ ձեր գործերը կստացվեն։ Իհարկե նույնիսկ ասեմ պայմանավորված ձեր անձնական կարտայով, բոլոր դեպքերում եղեք ուշադիր ձեր հանդիպումներում, ձեր նախաձեռնություններում, որտեղ կարող են ինչ-որ փաստաթղթեր այդպես փաստաթղթեր կորել կամ այնտեղ ինչ-որ խնդիրներ առաջանալ, իրեր կարող են կորել հետ ընդհանուր, սա ընդհանուր պարտադիր չէ, որ դա ձեզ հետ կատարվի, բոլոր դեպքերում հենց ձեր նշանում է և միտքը շատ ավելի տկար է, ցրված է լինում մարդ և հնարավոր է, որ այդպես կորցնի կամ ինչ-որ իրեր, որ ձեր կամքով ցա եւս հնարավոր է լինի, այնպես որ ուշադիր եղեք և ոչ թե նոր գործերի մասին մտածեք, ինչ-որ նոր նախաձեռնություններ առաջ քաշեք, այլ պարզապես ավարտին հասցրեք, այսինքն գործը, որ սկսվել էր, ինքը ինքնաբերաբար նաև հնարավոր է, որ արդեն հասնի իր տրամաբանական ավարտին։ Եվ հիշեցնեմ, որ 23-ին դեկտեմբերի ինքը հետ ընթաց ունենալով կմտնի աղեղնավորի նշան, այստեղ գիտեք 12-րդ տոնը դա ոչ միայն արտերկրի թեման է, այստեղ նաև կարող են լինել, գիտեք, երբ դու առանձնացած ես, երբ հիվանդանոցները եւս կարող են լինել, այդպիսի թեմաներ եւս կարող են լինել ամեն դեպքում, իսկ 20-ին պլյուս մինուս 1-2 օր ես այստեղ հնարավոր է ֆինանսական, ֆինանսներ ծախսեք ինչ-որ մի բանի համար եւ ուշադիր եղեք, որ չկորցնեք ֆինանսներ, ինչպես նաեւ այստեղ բաժանություն կարող է լինել, ասենք ծնող երեխա հարաբերություններում, սիրած անձնավորության հետ հնարավոր է ինչ-որ այդպես ինչ-որ ժամանակավոր հեռացում լինի, բաժանություն լինի, այսպես, այսպես իրադարձություն 22-ին արևը կմտնի ձեր նշան սիրելի այծեղջուրներ, ինչի կապակցությամբ ես ձեզ շնորհավորում եմ, որտեղ դուք տոնելու եք ձեր ծննդյան օրերը և ինքը իհարկե գալիս է ձեզ օգնելու, որպեսզի ձեր միտք ավելի լավ աշխատի և ավելի շատ այդպես նպաստալից կամ լավ հանդիպումներ ունենա կամ պարզապես ձեր գործողությունները իրենք պտուղտան։ Այնուհետև 27-ին տեղի կունենա Լիալուսինը, նորից գիշերը 4-ից Հայաստանի ժամանակով 4:33 րոպե 5 վայրկյան արևելությունը կհակադրվեն 5 աստիճանում եւ դա կվերաբերի ձեր պարտներին, այստեղ ընտանեկան թեման է, հավանաբար շատերի մոտ ընտանիքի կամ ամուսին, կին ամուսին այդ հարաբերությունները կլեն կամ ընտանիքից որևէ անդամի կարող է վերաբերել, ոմանց մոտ այդպես գործընկերոջը կարող է վերաբերել, այսինքն այդ ամենը, այդ գործողությունները, որ դուք անում եք, կապված ձեր ապագայի հետ, ձեզ հարկավոր է կողմնորոշվել, ինչպես եք վարվում ընտանիքի հետ, ընտանիքի անդամների հետ և այսպիսի իրադարձություն կլինեն, իրավիճակ կլինի, բոլոր դեպքերում ձեզ համար արդեն ամսվա վերջին պարս կլինի այդ հարաբերությունները, ինչպես եք անելու, ասենք սիրած անձնավորությունից մի գուցե կամ երեխայի հետ կապված ժամանակավոր ինչ-որ բաժանություն կլինի և այլն կամ ամուսնուց մի գուցե ժամանակավոր կամ այդպես։ Այնուհետև 30-ին Վեներան նորից կփոխի նշանը, մտնելով աղեղնավորի նշան, այստեղ ինքը Վեներան լավ է զգում, ինքը էքզալտացիայում է, բավական այստեղ հանդիպումներ կլինեն, արտերկրի թեման կխոսվի, միգուցե գաղտնի հանդիպումներ լինեն, գաղտնի խոսակցություններ, պայմանավորվածություններ լինեն, բոլոր դեպքերում այդպիսի թեմա կարող է լինել, այնպես որ կարող են ոմանց համար էլ լինեն ռոմանտիկ գաղտնի այդպես հանդիպումներ, ահա, և 31-ին Յուպիտերը կդառնա ուղղընթաց, տեսնում ենք մենք այստեղ երեխայի թեմային է նորից վերաբերում, ձեզ համար միգուցե ինչ-ինչ հարցեր պարզ լինեն, բոլոր դեպքերում այստեղ երեխա, կարծես թե արտերկիր, ֆինանսներ եւ այն, այսպիսի հարցեր են միախառնվել եւ ձեր առջեւ փաստորեն ծառացել է մի հարց, թե ինչպես վարվել, ինչ անել, կանգնացեք, կարծես թե ապագայի հարց պիտի որոշեք, նոր ոմանց մոտ ապագա ավելի հեռու պլաններ, ոմանց մոտ էլ պարզապես ինչ-որ գալիք, իրավիճակ,
արջևում, ասենք, այդպիսի հարցեր, չի նշանակում, որ դա մի ամբողջ կյանքի համար դուք ուրեմն հարց եք կարգավորում, տվյալ պահին առաջացած խնդիրը, որ իր մեջ ներառում է ապագայի հարցերը, դուք սպասվելիք հարցերը կամ, այսպես ասենք, ուրեմն դուք պիտի դրան լուծում տաք։ Լուծում տաք, այդպես, դա ուրեմն ասացի ավելի շատ կապված է սիրո հետ, սիրած անձնավորության հետ, երեխայի հետ է նաև կապված, երեխա արտերկիր, հարազատություն ընտանիք, այսպիսի թեմա անկավ այծեղջյուրներին, սիրելի այծեղջյուրներ, այսպես սիրո թեմայով էլ ավարտենք, երեխայի թեմայով էլ ավարտենք դեկտեմբեր ամսվա համար, ուրեմն կանխատեսումը ձեր նշանին ավելի ճիշտ, և մենք կհանդիպենք հետևեկիմ հաղորդումներին, մենք կհանդիպենք հաջորդ ամիս, այսքան առայժմ։